Տեսնում եք, այստեղ եղևնին է, որը ձմռանը մենք զարդարել ենք, սակայն այս եղանակի պատճառով դեռևս չենք հասցրել խաղալիքները հավաքել կամ ուղղակի անհարմար է։ Միշտ հիշեք, դեկորատիվ տեսակի թփերի, փշատերևների եւ այլ շատ թանկարժեք բույսերի, ինչու՞ չէ, նաեւ եթե կարող եք նաեւ պտղատու ծառերի ձնածածկը, եթե խիտ է, պետք է մաքրել։ Ինչով նախ պետք է մաքրենք։ Օրինակ կարող ենք հագնել ձեռնոց, դուք տեսնում եք իմ ձեռնոցները, ես միջայլոց խորհուրդ կտամ բոլորիդ ունենալ նման ձեռնոցներ, այս դեպքում տեսնում եք, երբեմն անհարմար է ձեռնոցով աշխատել, բայց այս դեպքում մատները ազատ են։ Հիմա երբ որ արդեն պետք է ձյունը թափահարենք, պարզապես այսպես կարող ենք պոկել, այսինքն եւ ամբողջությամբ հագնել ձեռնոցը, երբ որ դրա անհրաժեշտությունը կա։ Այս պահին հիմա տեսեք ինչ ենք անում։ Եթե մենք այս ձյունը թողենք այսպես, բավականին կվնասի դեկորատիվ ծառերի տեսքին։ Այսինքն այս ծանր ձյունը կարող է ճյուղերը թեքել, կարող է տձել դարձնել եւ գարնանը մենք կունենանք ոչ գեղեցիկ ծառեր։ Նույնիսկ հատկապես դրանք շատ են ազդում փոքր դեռևս չձևավորված ծառերի վրա 1, 2, 3, մինչև 5 տարեկան, որոնց ճյուղերը շատ ճկուն են, այսինքն շատ զգայուն են եւ կարող են նույնիսկ արանքից ջարդվել ճյուղերը։ Իսկ այդ դեպքում ապրանքային տեսքը բավականին կվատանա եւ մենք չենք կարող պարզապես բարձր գնով վաճառել։ Նախ մի քանի խորհուրդներ։ Ինչպես ենք մաքրում ձյունը։ Տեսեք, կամ սովորական փայտիկով, կամ եթե ծառերը փոքր են, ուղղակի ձեռնոցով։ Միշտ հիշեք, երբեք չի կարելի վերևից սկսել վերացնել ձյունը։ Միշտ սկսում ենք ներքևից թփերից։ Թեթև թափահարում ենք, տեսեք, չվնասելով այն, բայց երբ ենք թափահարում, եթե ձյունը արդեն նստել է ճյուղերին եւ ինքը սառցակալված է, գիտեք, երբեմն ցերեկը լինում է, ջերմաստիճանը բարձրանում է, ներքևի հատվածում ձյունը հալվում է եւ առաջանում են սառույցներ։ Եթե ուշադիր ստուգեք, եթե սառույցները պետք չի ձեր տալ, պարզապես ճյուղերը կկոտրվեն։ Տեսեք, մեր մոտ այդպեսին չէ եւ մենք կարող ենք հենց ներքևից սկսել։ Մի շատ կարևոր փաստ, ես վստահ եմ, որ դուք ամեն տարի ձեր եղևնիների ներքևի ճյուղերը կտրում եք, որովհետև դրանք շատ կարևոր են եւ գեղեցիկ ծառ ունենալու համար, եւ ծառերի գեղեցիկ աճի համար, եւ վերջապես միշտ ներքևի ճյուղերը եթե նստում են հողի վրա, հիվանդությունները եւ վնասատումները ավելի արագ են փոխանցվում։ Հաջորդը, եթե մենք չթափահարենք այս ճյուղերը, ապա այնքան կծանրանան ճյուղերը եւ կնստեն իրար վրա, այդ դեպքում նույնիսկ հնարավոր է երկու եղևնու ճյուղերը կպչեն իրար։ Տեսեք, այսպիսով թափահարում ենք, բեռնաթափում ենք եւ նաեւ մի շատ կարեւոր փաստ ասեմ, այս դեպքում հիվանդությունները եւ վնասատումները եւս քիչ են լինում։ Հիմա կարող եք ասել, ինչի՞ց է, որ երբ որ ձյունը գետնին է նստում, հիվանդությունների դեմ պայքարում է, այս դեպքում ոչ։ Տեսեք, երբ որ սկսում է ձյունը հալվել, այստեղ սկսում է խոնավությունը բարձրանալ եւ ակտիվանում են սնկային հիվանդությունները եւ գարնանը մենք ունենում ենք վնասված ճյուղեր։ Ես մի բան էլ նշեմ, հատկապես պտղատու ծառերի դեպքում, եթե ձյունը երկար է մնում ճյուղերի վրա, հատկապես մատղաշ, նաեւ ինչու՞ չէ, դեկորատիվ ծառերի դեպքում ճաքճքում են կեղևը, այսինքն ցրտից, ձյունից ունենում ենք շատ ոչ գեղեցիկ բներ, այդ պատճառով շատ կարևոր է, որպեսզի մենք նաև պայքարենք տեսքի համար, գեղագիտական տեսքի համար։